Չեմ էլ ուզում հարցնել, դուք անկասկած տեղյակ եք, որ սկսված է գործընթաց իշխանություններին կոռուպցիոն կազմակերպված հանցագործության մեջ մեղադրելու ուղղությամբ իրավական գործընթաց, եւ այս փաստաթղթում ես չնկատեցի, որ քրեական օրենսդրության հետ խաչվող գործողությունների հետ գործ ունենք, մինչդեռ նշված մեղադրանքների գոնե կեսը, կեսից որևէ մեկը, նկատի ունեմ ընդհանուր մեղադրանքների կեսը, եթե վերցնենք, դրանցից որևէ մեկը առանձին բավարար է իշխանություններին զուգահեռաբար քրեական մեղադրանք ներկայացնելու ուղղությամբ։ Չեք կարծում, որ գոնե նուրբ ակնարկը, որ իշխանությունները դարձել են կոռուպցիոն հանցախումբ, տեղին կլիներ այստեղ նշել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Անկեղծ ասած, այս տեքստի պատրաստման համար բազմաթիվ տարբերակներ կային, հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս իշխանությունը իր հանցավոր գործունեությամբ հսկայական դաշտ է բերել, նախապատրաստել այս ուղղությամբ հիմքերը, այսպես ասեմ, լեգիտիմ հիմքերը հարստացնելու եւ ներկայացնելու համար։ Ընդունում եմ ձեր մոտեցումը, որ կարելի էր նաև այդ տարբերակը որևէ ձևով ձևակերպել, բայց կրկնում եմ, այնքան շատ ա եղել այդ հիմքերը եւ այնքան բացվածքի տեղեր կա յուրաքանչյուր մասով, սկսած անվտանգությունից, արտաքին քաղաքականությունից մինչեւ ձեր նշած կոռուպցիոն դրսևորումները, որ այս փաստաթղթում պարզապես ընթացակարգային առումով չէին կարող տեղավորել, բայց ընդհանուր մոտեցումը իհարկե հասկանալի եւ ընկալելի է։ Շնորհակալություն։